Ապրիլի 20-ի կեսգիշերին Հիվանդանոցից Ոստիկանության նոր նորքի բաժին հաղորդում ստացվեց, որ քրսկավանդակի Զախկեսի կտրած ցակած վերգախտորոշմամբ շտապօգնության խումբն իրենց մոտ բուժօգնության է տեղափոխել 16-ամյա Պատանու։ Նա հայտնել էր, որ Գալշոյան փողոցում ընկելուց ոստացել է վնասվածք։ Ոստիկանության օպերատիվ խումբը մեկնեց բժշկական կենտրոնը՝ ստ բժշկի տեղեկանքի Հիվանդանոց տեղափոխված Պատանին ի վիճակի չեր բացատրություն տալու։ Չնայած նրա հայտնածին իր կտրող ծակող արարքայի հարվածի հետևանքերինջը პარզելու ուղությամբ ոստիկանության նորնորքի բաժնի ցարայողները ձեռնարկեցին միջոցառումներ։ Միջոցառումների ընթացքում նորնորքի ոստիկանները համագործակցեցին Երևան քաղաքի վարչության գործընկերների հետ։ Ձեռնարկված համատեղ միջոցառումներով բարձրացվեց, որ պատանին դանակահարվել էր նորնորքի 6-րդ շանգվացի գետնանցումներից մեկում։ Ճշտված նաև դանակահարուուի ինքնությունը Երևանի 17-ամյա Բնակիչ էր։ Նա ապրիլի 21-ին մարմնական վնասվածք պատճառելու կասկածանքով բերման արկվեց ոստիկանություն եւ խոստովանեց կատարածը։ Ձերնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիք դանակը հայտնաբերելու ուղղությամբ, որը նախնական տվյալներով կասկածյալը նետել է ձորը։ Նշանակվել են փորձաքնություններ, հանգամանքները բարձվում են։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճիռով